կարողանանք հասնել։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականի մայիս ամսին կշեռք համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է սպասվում մեր սիրելի կշեռքների անձնական ոլորտում։ Սիրելի կշեռքներ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս խնդիրներ, ցույց է տալիս խնդիրներ, բայց դուք կարողանալու եք ձեր խելացիությամբ, ձեր դիվանագիտության շնորհիվ, ձեր աշխատասիրության, ձեր նպատակասլաց լինելու շնորհիվ կկարողանաք այդ իրավիճակներից դուրս գալ, կկարողանաք այդ խնդիրները հաղթահարել։ Գիտեք, ինձ սիրելի կշեռքներ, նաև ցույց է տալիս, որ այն կշեռքները, ովքեր որ ամուսնացած են, ովքեր որ իրենց անձնական ոլորտում ունեն խնդիրներ, իրենք կարողանան այդ խնդիրներից եւ խնդիրներից ազատվել, այդ խնդիրներից եւ խնդիրներից դուրս գալ հաղթանակով։ Գիտեք, ինձ սիրելի կշեռքներ, մայիս ամիսը ցես համար ցույց է տալիս մի քիչ ակտիվ գործելու, ձգտումների հասնելու, նպատակների հասնելու ժամանակահատված է լինելու եւ դուք կարողանաք ձեր այդ նպատակներին հասնել ձեր նպատակասլացությամբ, ձեր խելքով, ձեր մտքով, ձեր իմաստությամբ։ Գիտեք, ինձ սիրելի կշեռքներ, տեսնենք ինչպիսի իրավիճակ է ձեր գործնական ոլորտում 2025 թվականի մայիս ամիսը։ Որոշակի խնդիրներ է ցույց տալիս ձեր գործնական ոլորտում, սիրելի կշեռքներ, որոշակի խնդիր է ցույց տալիս ձեր գործնական ոլորտում, ոնց որ սովորական դատար, բայց մի վախեցեք, սիրելի կշեռքներ, դատարը չի նշանակում ամբողջովին ավարտ, ցույց է տալիս սպասել, մտքերը իմի բերել, մտածել, որն է ամենակարևորը, ինչ գործունեությամբ զբաղվել, արժե այդ գործունեությամբ զբաղվել, թե ոչ։ Գիտեք ինչ, մայիս ամիսը, սիրելի կշեռներ, ձեզ համար մտքերը իմի բերելու, ամեն ինչը ճիշտ գնահատելու ժամանակահատված է լինելու եւ դուք ձեր ինտուիցիայի շնորհիվ կկարողանաք ճիշտ որոշում կայացնել։ Բացի դրանից, սիրելի կշեռներ, տիեզերքը ձեզ մեծ հնարավորություն է տալիս, նույնիսկ այդ քնած վիճակում, այդ դատարի վիճակում տիեզերքը ձեր դեմը մեծ անակնկալներ է բերելու, մեծ սուրպրիզներ է բերելու, դուք նույնիսկ չեք էլ պատկերացնում, որ հնարավոր է դա լինի, բայց դուք մայիս ամիսը դա ձեր վրա տեսնելու եք։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կշեռքների